Հերթական 10 օրյա հավաքները, այսինքն կուրսերը սկսել են, 300 հոգուց ավել մարդ է պարապում, հուսով ենք տարածք ունենանք, որովհետև տենում եք ինչքան մարդ է ու մեր տարածքից շատ փոքր է ու շատ քիչ է։ Իրապես մեքենան մենք այս վերջերս ենք առել, մեր մյուսն է կայնած, մի խումբ էլ դե է պարապում, տեսնում եք ինչքան մարդ կա։ Մենք ինչ տարբեր մեր մարդիկ են գալիս, որովհետև սա ուզում են դառնան ազգբանակի մասը, իսկ ազգբանակում բոլորն են պետք։ Այսինքն բան է։ Այստեղ մի խումբ է ֆիզիկա-տակտիկական պատրաստում, սովորում են զենքը ճիշտ բռնել, սաղ ակտիվ գործողությունների համար, էլի, ոչ միայն խրամատի համար, այն էլ ուրիշ խումբն է։ Եղել բուժօգնության դասերն է։ Կրակային պատրաստում։